Արարատի սեկ կատարին դար է իջել ու անցել, այժմ հերթը քոնն է, դու էլ նայիր ու անցիր։ Կառավարության նոր որոշմամբ 2025 թվականի նոյեմբերի 1-ից սահմանահատման ելքի և մուտքի կնիքներից այլևս հանելու են Արարատի պատկերանշանը։ Մենք հարցում ենք արել Երևանում՝ հասկանալու մեր քաղաքացիները արդյոք կողմ են որոշմանը։ Նպատակը չգիտեմ, բայց հաստատ չարժի էլի։ Չի կարելի, ոչ մեկին էլ դուր չի գա էլի, ով հայավարի է մտածում։ Արարատը մենակ սար չէ էլի, հայերի համար սիմվոլ ա լիքը բանի։ Մենակ դժգոհություն ենք հայտնում։ Ինչ նպատակ։ Հարցրեք իրենից։ Կողմ եք, որ հանեն Արարատի պատկերանշանը։ Ոյ, ոնց կողմ չեմ, չեմ ուզի հանեն։ Երբեք չեմ ցանկանա հանեն։ Այս երկրից բան չեմ հասկանում, կներեք։ Միայն հիմարություն ա։ Ոնց կարելի է Արարատը հանել։ Ալիևի պահանջն ա։ Ինչ ա նշանակում, իրանք ներվային անում են։ Մենք էլ շատ բաներից ենք ներվային անում։ Իսկ ինչ եք կարծում, սա շղթա չի տա նաև նրան, որ զինանշանից էլ հանեն։ Ամեն ինչից է կարան հանեն։ Էս մեր պետության էլ ոչ մի բանի վրա մենք չենք զարմանում։ Ուղղակի ժողովուրդը պիտի ոտի ելնի։ Ինչ տարբերություն այդ նշան այնտեղ կա, թե չկա։ Աբսոլյուտնո տարբերություն չկա իմ համար։ Նպատակը ճիշտ ասած չեմ հասկանում, բայց որ հանում են, այնքան էլ լավ բան չի։ Ես չեմ կարծում, այսքան դարերով, տարիներով եկել ենք, մի Արարատը մեկա մերն է։ Արարատի պատկերանշանը իհարկե ոչ, կողմ չեմ։ Դա մեր սրտի սիմվոլն ա եղել միշտ։ Դեմ եմ ես, կտրականապես դեմ եմ։